ծրագիրը ոչ երկարաժամկետ գործունեության համար է նախատեսված եւ այս տեսակետը շատ լակոնիկ հիմնական շեշտադրումներով ծրագիր է։ Ինչ վերաբերում է մշակույթի բաժնին, ապա քանի որ ծրագիրը նախատեսված է, քանի որ ծրագրում շեշ կա, որ պետք է լինի խորհրդարանական ընտրություններ, մեկ տարվա ընթացքում ես ավելի կուզեի խոսել այն մշակութային քաղաքականության մասին, որը մշակվելու է խորհրդարանական ընտրությունների ճակատին հիմնական, որովհետև մինչև այսօր մենք չենք ունեցել մշակութային այն քաղաքականությունը, որը պետք է ունենար անկախ ազգային Հայաստանի Հանրապետությունը։ 25 և ավելի տարի անց մենք հենց դրա կարիքը ունենք, որովհետև մինչ այսօր չի եղել այն դիտակցությունը, որ անկախություն և մշակույթ, ազգային պետություն և մշակութային ինքնություն դրանք գոմագիշներ են։ Եվ մենք անկախություն ենք ձեռք բերել հենց մեր մշակութային և ազգային ինքնությունը պահպանելու համար։ Եվ հիմա նոր այս փոփոխություններից հետո մենք ունենք դրա հնարավորությունը, և մենք, ես կարծում եմ, ունենանք իրական մշակութային քաղաքականություն, որը մեր անկախ պետության ինչ առաջարկում է այս փուլի համար, այսինքն MC տպավորությունը, որ այս երբ որ ասում է արտարդությունները պիտի լինեն 1.1 տարվա ընթացքում, եւ մի տեսակ ձեռքի հետ են նայում, այս ամենը իրական պետք է այդպիսի մոտեցումներ, թե պիտի շատ ավելի լուրջ մոտենանք հաստատ։ Չէ, պետք է շատ ավելի հստակ պիտի լինեն։ Այսօր մենք գիտենք, որ այս կառավարության հիմնական խնդիրը նախկին արաբների ձերբազատվելն է։ Հայաստանում տեղի է ունեցել ոչ միայն գաղափարական դեղափոխություն, այլև սոցիոմշակութային դեղափոխություն, փոխվել են մարդկային հարաբերությունները, հասարակական հարաբերությունները, և դա շարունակվում է, մենք հենց այդ պրոցեսում ենք, և այն, որ հիմա ես չէի ուզի այդքան խորանային և անցյալի վրա կենտրոնանային մեր նախարարները, բայց այն, որ իրենք արդեն ասել են, որ դրան դրաժարան գործը չեն և մերժում են, այսպես արդեն բավական է։ Իսկ այս փուլը նախատեսված է դրա համար, որ մենք ազատվենք, այսպես Հայաստանը իր ճիրաններում պահած այդ քաղցկեղից, որը կոռուպցիան է, որը իր մետաստազներն է տվել ամբողջ երկրով, մենք գիտեինք, որ բարդ է, բայց որ այս աստիճան բարդ է։ Իքի Խոդիկյան այդ համակարգը ներկայացրել է ինչ-որ մի ժամանակ առաջ, կարծում եք թե Խոդիկյան ճիշտ մոտեցում է, այդպես ներժողական ինչ-որ կա, և հիմա այսպես առաջնորդին։ Հիմա հասկացա 40 տարի հետ էի, որ ասեմ, եթե պիտի հիշեք այդ ժամանակ առաջը, և այդ ժամանակ և այդ տեսանկյունով նայեք։ Գիտեք ինչ, մենք նախ առաջինը պիտի հիշենք, որ սա ժամանակավոր կառավարություն է։ Եվ այդ ժամանակը, որ կառավարության, որ անդամության ժամանակ կմնա, նույնիսկ արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո, դա հարց է։ Եվ մի մոռանա, որ այս թիմը եկել է ընդամենը մի ամիս է, և ինչքան էլ, և մի շատ կարևոր հանգամանք ես ուզեի նաև ասել, որ շատ նախարարություններում նախարարների հետ փոխվել են նաև փոխնախարարները։ Իսկ փոխնախարարները այն օղակն է, որ երևի ամենաշատ, ասենք, ոլորտի իմացության, մասնագիտական, այսպես իրազեկության տեսանկյունով իրենք ավելի շատ տեղյակ են։ Եվ երբ այդ նաև նախարարները զրկվեցին իրենց այդ իմացության, իրազեկության աղբյուրից, գուցե նաև սա է պատճառը և ժամանակի սղությունը, որ մենք այնտեղ թվեր չենք տեսնում, մենք իրական ժամկետներ չենք տեսնում։ Բացի դրանից, ես մեկ այլ կարծիք եմ ունեմ, ես չեմ կարծում, որ այս կառավարությունը հենց իր առաջ առաջև խնդիր է դրել, թե կուս մեկ տարվա կտրվածքով կոնկրետ գործընթացների ժամկետ կամ այսպես փուլեր նշել։ Այստեղ հիմնական խնդիրը արտահերթ խորհրդարանական ընտրությունն է, և դա պատահական չէ, որ կառավարության ծրագրի պրեամբուլան սկսվում է այնպիսի մի քաղաքական մասով, որ կարծես թե չպիտի լիներ այս ծրագրում, արտահերթ ընտրությունների, խորհրդարանական ընտրությունների այդ պահանջով և հիմնավորմամբ։ Ինչ
Ay, no, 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 no